Գույների աշխարհից ողջույն ինձ շատ սիրելի եւ տաղանդավոր փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, դուք արդեն գիտեք, ձեզ ովքեր են ողջունում։ Մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերին, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները եւ մեր ժամապահ Քերին։ Քերին ձեզ ողջունում է թատիկով, սիրելի փոքրիկներ։ Դուք մինչև ձեր գունավոր մատիտները, ռետինե ջնջոց, սպիտակ թղթիկները պատրաստեք, ես կասեմ, թե այսօր ինչ ենք նկարելու։ Սիրելի փոքրիկներ եւ մեծեր, դուք գիտեք, տարին թումանյանական է, ամբողջ հայ ազգը նշում է մեր մեծանուն գրող հեքիաթագիր Հովհաննես Թումանյանի 150-ամյակը։ Եվ այս շաբաթը մենք կնվիրենք Հովհաննես Թումանյանի հեքիաթների հերոսներին, այսինքն ձեզ ծանոթ, քաջածանոթ հերոսներին ենք նկարելու, բայց նաեւ ասեմ, քանի որ ձեր նամակները շատ են, սիրելի փոքրիկներ, տեսեք, և նամակների սենյակում, և իմ ձեռքի տակ, ես կփորձեմ ամեն հաղորդման ժամանակ գոնե մեկ նամակ ընթերցել և ցուցադրել փոքրիկի ուղարկած նկարը։ Դրա համար Քերի մուլտիկնիկը ձեզ կխնդրի, որպեսզի նկարելուց հետո մուլտֆիլմի ժամանակ դուք ինքնուրույն ձեր գունավոր մատիտներով, թեկուզ ասենք մեր լավագույն բարեկամ Ցվեցիկի գյուղամատիտներով ներկել, նոր ուղարկել Քերի մուլտիկնիկին։ Քերի ժամապահ, դու գիտես այսօր ինչ ենք նկարելու։ Ասում եմ, ոչ, որտեղից իմանա։ Մենք այսօր, սիրելի փոքրիկներ, նկարելու ենք Հովհաննես Թումանյանի «Չարի վերջը» հեքիաթի հերոսներին։ Երևի ամենակարևոր հերոսներին կնկարենք Կկվին, ծառի ճյուղի վրա և աղվեսին իր կացնով հանդերձ։ Պատրաստ եք։ Եթե պատրաստ եք, դա արդեն լավ է։ Ինչ ենք անելու իմ փոքրիկ բարեկամներ։ Թղթիկները պատրաստ պահեք, ռետինե ջնջոցը ձեր ձեռքում թող լինի։ Տեսեք, այստեղ մարգագետինը ուղակի կնկարենք, այսպես, որպիսի նկարենք ծառը, որի վրա փչակում իր բույնն է պատրաստել մեր դեկկում։ Տեսեք, ծառը չենք շարունակի, ճյուղը, քանի որ թեքվեցինք, շարունակենք դեպի վերև, հետո միանգամից կլորի կանենք այս մասում, ձվաձև աչքեր կնկարենք, Կկվին ենք նկարում, սիրելի փոքրիկներ, ձվաձև աչքեր, սևիկները ներքև, կտուցը, կթանցք, հիմա, տեսեք, ինչ ենք անելու, մեր Կկվի թևիկները կնկարենք, բացված այսպես, զիգզագաձև գծիկներով փետուրները, կրծքավանդակը, ճյուղը կշարունակենք, և պոչիկը։ Ես ուզում եմ ձեզ դյուրին ձևով սովորեցնել նկարել, որպեսզի ամենաչնկարող փոքրիկը հենց այս պահին Քերի մուլտիկնիկի հետ շատ արագ կարողանա նկարել։ Սա մեր կկում, սիրելի փոքրիկներ, հիմա պետք է աղվեսին նկարել։ Ինչպես ենք նկարելու աղվեսին։ Դունչիկը դեպի վերև, այսպես անձրևի կաթիլի նման դունչիկ ենք նկարելու, սևով կներկենք այն, փայլիկ թողնելով, հետո աղվեսի բերանիկը, դունչիկը շարունակում ենք այսպես, մազի թելիկներ, լայնատերև ականջը, մյուս ականջը կնկարենք, բերանիկը կբացենք մեր աղվեսի, սա մեր աղվեսի գլուխը, աչքը ոչ թե կլորիկ ձվաձև կնկարենք, այլ տերևիկի նման, դեպի վերև սևիկը կիսալուսնաձև, թարթիչները և ունքը, կետիկներ քիթիկի վրա, այստեղ ատամները, չէ որ չար կերպար է մեր աղվեսը, հիմա կշարունակենք արդեն մարմինը նկարել, մեր աղվեսի պարանոցն ենք նկարելու, օձիքը, սիրելի փոքրիկներ, շապիկ կտանք, ուզում եմ դյուրին ձևով ձեզ սովորեցնել նկարել այս երկու շերտիկը, փորիկը, գոտին, սիրելի փոքրիկներ, շապիկի ներքևի հատվածը, հիմա տաբատն ենք նկարելու, շատ դյուրին ձևով եմ ձեզ սովորեցնում նկարել, տեսեք տաբատը ինչպես է նկարում Քերի մուլտիկնիկը։ Վերջ,
Դե քանի որ հեքիաթի հերոսներ են, տրեխներ կտանք մեր աղվեսին, այ այսպես։ Թմբի վրա կանգնած, աղվեսի ձախ ձեռքը կկախենք, այ այսպես։ Աջ ձեռքը կպարզենք առաջ, երևի թե կացինը ձեռքին։ Տեսեք, բութ մատիկն ենք նկարում, ծալված մուլտիպլիկացիոն 3 մատիկները, այ հիմա կացնի պոչիկը պետք է նկարել։ Եվ կացինը։ Վերջ, աղվեսի պոչիկը չմոռանաք նկարել, սիրելի փոքրիկներ, օփ։ Հիմա պետք է վերևում տերևիկներ նկարել։ Քերի մեզ ինչքան ժամանակ է մնացել, մենք կարող ենք մեկ նամակ ընթերցել։ Այո։ Երևի թե վերևի մասում էլ ձվաձև կլորիկով ծառի փչակը կնկարենք, որտեղ եւ ապրում են 3 ձագուկներ։ Հիմա իմ լավ բարեկամներ, այս հերոսին դուք ինքնուրույն ձեր մատիտներով կներկեք, կուղարկեք քերի մուլտիկնիկին։ Ես ուզում եմ մեկ ծրար բացել, քանի որ ժամանակ ունենք, դուք կարող եք շարունակել նկարել, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Ես ուղղակի, քանի որ ձեր նամակները շատ-շատ են, ուզում եմ նաև սովորական հաղորդումների ժամանակ մի քանի նամակ բացել, ընթերցել փոքրիկների նամակները, ցուցադրել նրանց նկարները։ Տավուշի մաս, գյուղ, Խաչարձան, Արզումանյան, Աննա։ Ինչ է գրում Աննան։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես Աննա Արզումանյանն եմ, ես 6 տարեկան եմ եւ ապրում եմ Տավուշի մարզի Խաչարձան գյուղում։ Ես ձեր համար նկարել եմ այս նապաստակը եւ խնդրում եմ, որ դուք էլ ինձ համար նկարեք ուսուցիչ բու։ Նախորոք շնորհակալություն։ Եթե հաղորդման սկզբից նայեցիք մեր հաղորդումը, ես նշեցի, որ այս մեկ շաբաթը մենք նվիրելու ենք Հովհաննես Թումանյանի հեքիաթի հերոսներին, բայց քո առաջադրանքը մեր հաղորդումներից մեկի ժամանակ անպայման կկատարենք։ Հիմա ես ուզում եմ Աննա Արզումանյանի այս գեղեցիկ հերոսին ցուցադրել, քերի ապա ցուցադրի փոքրիկներին, տես ինչ գեղեցիկ նապաստակ է նկարել։ Աղջնակ նապաստակ։ Գարուն է, ծաղիկներ է հավաքել նապաստակը։ Շատ լավ է, ապրես դու Աննա ջան։ Բարձր գնահատելով քո աշխատանքը, ես այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպեսզի մուլտ աշխարհի հերոսները տեսնեն, զարմանան եւ բարձր գնահատեն քեզ։ Իսկ հիմա, քերի, ժամանակն է, որպեսզի գնանք մուլտ աշխարհ։ Բայց մինչ մուլտ աշխարհ գնալը, միշտ փոքրիկները ասում են, պետք է ընդգծել հերոսներին, որպեսզի իմանանք։ Տեսեք, եթե ես ընդգծեմ ծառը, սիրելի փոքրիկներ, կգվին, այսինքն երկինքը բաց կապույտ ներկեն։ Մի փոքր ժամանակ ունենք, դրա համար ես ուզում եմ ձեզ ցուցադրել, որպեսզի հասկանաք, թե ինչ հերոս եք նկարել։ Այսպես կընդգծեք ձեր հերոսին եւ կներկեք։ Շատ բարձր եմ գնահատելու այն փոքրիկների աշխատանքները, ովքեր ճիշտ ձևով եւ գեղեցիկ կներկեն մեր հերոսներին, Հովհաննես Թումանյանի հեքիաթի այս հերոսներին։ Դե ինչ, ժամանակն է, որպեսզի գնանք մուլտ աշխարհ։ Իսկ դուք մուլտֆիլմ դիտելու ժամանակ, իմ լավ բարեկամներ, կարող եք ձեր ցվետիկ յուղամատիտներով, ջրաներկերով ներկել, վերջացնել։ Կարծես թե մենք ամեն ինչ այսօր արեցինք ձեզ հետ միասին։ Սովորեցինք նկարել Հովհաննես Թումանյանի հեքիաթներից մեկի հերոսներին, չարի վերջը հեքիաթի հերոսներին, չար աղվեսին եւ անխել կգվին։ Դուք այս հերոսներին գեղեցիկ ներկեք, սիրելի փոքրիկներ, եւ ուղարկեք քերի մուլտիկնիկին։ Հասցեն, հիշում եք, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հերոստանգերություն, մուլտիկնիկ հաղորդմանը։ Իսկ այն փոքրիկները, ովքեր համացանցով ցանկանում են մեկ օր շուտ դիտել մուլտիկնիկ հաղորդումը, ապա կարող են բաժանորդագրվել մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Այսքան իմ լավ բարեկամներ, ես քերի մուլտիկնիկս, ժամապահ քերին մուլտ աշխարհի հերոսները ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Իհարկե հանդիպելու ակնկալիքով։ Դե ի՞նչ, այլ բուլդա։ Yes,